ոչ փոքր չի սпасում, որ նման բան կլինի։ Ուշագրավ, Այգթորոյանը Facebook-յան իր աժում գրել է։ Անկեղծ ասած, Արտակին գործերի նախարարի նորանշանակ առաջին տեղակալ Արմեն Գրիգորյանին չեմ ճանաչում, բայց մի բանում համոզված եմ, որ նախին 3 տարիները բาวարար Նիկոլ Փաշինյանին, որเปզի կadrային քաղաքականության մեջ պաշտոնների նշանակման հարցում այլևս չսխալվի, քանզի յուրականջուր սխալ նշանակում կարող է ճակատագրական լինել։ ՏՊ Փաշինյանի թիմի համար թե հայ ժողովրդի ուստի չճանաչելով Արմեն Գրիգորյանին, բայց վստահելով վարչապետի այս որոշմանը, շնորհավորում եմ Արմեն Գրիգորյանին եւ ի մաննական կարծիկով առաջիկայում, երբ նոր կառավարությունը ձեւավորվի, ապա հենց Արմեն Գրիգորյանն էլ կնշանակվի արտաքին գործերի նախարար։ Սիրելի հայրենակիցներ, անզամբ ես Ականկալում եմ, որ նոր արտակին գործերի նախարարի նշանակման իսկ պահից արտակին աշխարում կունենանք բավականին դրական փոփոխություններ, եւ ականկալում եմ, որ տեղի կունենա դեսպանների հիուպատոսների տոտալ կադրային ջարդ, եւ Սերժ Քոչարյանական բիզնեսմեն դիվանագետներից կազատվենք։ Whatever's, դեսպան աշխատերը չպետք է լինի որպես բիզնեսի միջոց։ Փոխարենը դեսպանները պետք է ջանք ու եռանդ չխնայեն Եվ օգտագործեմ բոլոր լեզակները, որเปզի անհնարինը հնարավոր դարձնելով միլիոնավոր դոլարների ներդրումներ beren Հայաստան։ Միաժամանակ պետք է արդ երկրում դեսպանատները կարողանան սփյուրքի հայրենի համախմբել եւ տարբեր ծրագրերով ներգրավեն Հայաստանի հզորացմանը։ Միաժամանակ իմ հետևորդներին եւ ընկերերին վստահեցնում եմ, որ եթե մեծարգո պարոն Վարճապետ Նիկոլ Փաշինյանը ադրային քաղաքականության որոշումներ կայացնելու հարցում փորձի պարոն հարությունյանի հետ միասին քննարկի եւ իր կարծիքը որպես իգիտություն ընդունի, ապա ես համոզված եմ, որ սխալվելու հավանականությունը ել ավելի կնվազի։ Սա իմ անձնական կարծիքն է, քանզի ես հաստրել եմ բավարար չափով ճանաչել պարոն հարությունյանին եւ նկատել իր աշխատասիրությունը եւ նվիրվածությունը, թե իր թիմի Թե Հայաստանի հանրապետության, բայց ասեմ նաև, որ մինչ օրս Սերժիץ մնացած դեսպանների շարքում կան նաև Հյאנալի Մարտիկ, որոնք 2018-ին միանալով հեղափոխության գաղափարներին եւ մինչ օրս ավելի հավատարիմ մնացին Նիկոլ Փաշինյանին եւ հայոց պետականությանը, անվերապահորեն ճարայեցին հայ ժողովրդին, կան Հայկ Մարտյան Թագուհիները ու Վանեցյանը ունիկական mandate.gov.am-ացող երևույթները։ Воронկայս հայ քուսակցյան շվակիտակ երկան պաշտոնների, բայց ամենադժվար ժամանակահատվածում կամ դավաճանésին կամ պարզապես քուսակցյունից հրաժարվելով ընդհատակ անցան։ Կարծելով ՔՊ-ն նավը խորտակվում է։ Առողջ եղեք, ժողովուրդ ջան։ ՀԴՄ-ները չմորոնան։ Հայկ Թորոյանը Facebook-յան իր աժում գրել է։ Անկեղծ ասած, արտակին գործերի նախարարի նորանշանակ առաջին տեղակալ Արմեն Գրիգորյանին չեմ ճանաչում, բայց մի բանով համոզված եմ որ նախին 3 տարիները բավարար էր Նիկոլ Փաշինյանին, որเปզի կadrային քաղաքականության մեջ պաշտոնների նշանակման հարցում այլևս չսխալվի։ Քանզի յուրականչուր սխալ նշանակում կարող է ճակատագրական լինել, թե Փաշինյանի թիմի համար, թե հայ ժողովրդի։ Ոստի, չչանաչելով Արմեն Գրիգորյանին, բայց վստահելով վարչապետի այս որոշմանը, շնորհավորում եմ Արմեն Գրիգորյանին եւ իմ անզնական կարծիկով առաջիկայում Երբ նոր կառավարությունը ձևավորվի, ապա հենց Արմեն Գրիգորյանն էլ կնշանակվի Արտակին գործերի նախարար։ Սիրելի հայրենակիցներ, անզամբ ես ակնկալում եմ, որ նոր Արտակին գործերի նախարարի նշանակման իսկ պահից Արտակին աշխարհում կունենանք բավականին դրական փոփոխություններ, եւ ակնկալում եմ, որ տեղի կունենա դեսպանների, հիուպատոսների տոтал կադրային ջարդ, եւ Սերժ Քոչարյանական բիզնեսմեն դիվանագետներից կազատվենք։ Whatever's, դեսպան աշխատերը չպետք է լինի որպես բիզնեսի միջոց։ Փոխարենը դեսպանները պետք է ջանք ու եռանդ չխնանեն եւ օգտագործեն բոլոր լծակները, որเปզի անհնարինը հնարավոր դարձնելով միլիոնավոր դոլարների ներդումներ ծերեն Հայաստան։ Միաժամանակ պետք է արդ երկրում դեսպանատները կարողանան սփյուրքի հայրենի համախմբել եւ տարբեր ծրագրերով ներգրավեն Հայաստանի հզորացմանը։ Միա ժամանակ իմ հետևորդներին եւ ընկերներին վստահեցնում եմ, որ եթե մեծարգո պարոն Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կադրային քաղաքականության որոշումներ կայացնելու հարցում փորձի պարոն Հարությունյանի հետ միասին քննարկի եւ իր կարծիքը որպես իգիտություն ընդունի, ապա ես համոզված եմ, որ սխալվելու հավանականությունը էլ ավելի կնվազի։ Սա իմ անձնական կարծիքն է, քանզի ես հաստրել եմ Բաբար արժափով ճանաչել Պարոն Հարությունյանին եւ նկատել իր աշխատասիրությունը եւ նվիրվածությունը թե իր թիմի թե հայաստանի հանրապետության բայց ասեմ նաեւ որ մինչ օրս Սերժից մնացած դեսպանների շարքում կան նաեւ Հյאנալի Մարտիկ, որոնք 2018-ին միանալով հեղափոխության գաղափարներին եւ մինչ օրս ավելի հավատարիմ մնացին Նիկոլ Փաշինյանին եւ հայոց պետականությանը անվերապահորեն առարածին հայ ժողովրդին Քան Հայկ Մալուտյանը Թագուիները ու Վանեցյանը Unicakanmandat.gov. հացող երևույթները, որոնք այս հուսահություն շվակի տակ եկան պաշտոնների, բայց ամենադժվար ժամանակահատվածում կամ դավաճանésին կամ պարզապես հուսահությունից հրաժարվելով ընդհատակ անցան, կարծելով ՔՊ-ն նավը խորտակվում է։ Առողջ եղեք, ժողովուրդ ջան։ ՀԴՄ-ները չմորոնան։ Շուշին ով վերադարձվի հայ եկեղեցու դարձը առավել կասկածելի Շուշի դիվանագետների այցին զուգահեռ Բաքուն կազմակերպել էր նաև Ադրբեջանի քրոնական համայնքների ներկայացուիչների այցը Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի միջեկեղեցական հարաբերությունների բաժնի պատասխանատու Շահե ծայրագույն վարտապետ Անանյանը անդրադարձել է այս ժամանակ Կովկասի մուսուլմանների վարչության պետ Ալլահ Շուկյուր Փաշազադեի հայտարարություններին մասնավորապես նշելով որ Փաշազադեն հերթական անգամ վկայակոչում է այսպես կոչված աղվանական ուդիական երկեղեցու եւ նրա կրոնամշակութային արժեքների գեղձորակարքը ծայրագույն վարթապետը սակայն ձեռնպահ է մնացել կարևոր մի հարցի՝ իբր զաբանումից ով է ձևավորել եւ առաջնորդում այսպես կոչված աղվանական ուդիական ու երկեղեցու եւ նրա Կրոնամշակութային արժեքների կերտորակարգը պետք է ենթադրել, որ նա անկասկած հետևում է իրադարձություններին, եւ պետք է որ նկատազլինի, որ այդ օրակարգը ձևավորվել է Մոսկվայում։ Արաջադրվում է ռուսական քարոշությամբ եւ իրագործում է Ռուսաց եկեղեցու Մոսկովյան պաթրիարքության Բաքվի թեմի օպերատիվ ձեռամբ։ Բաքվի ռուս թեմի ներկայացուցիչը նույն այդ այս ժամանակ հայտարարել է, որ Արցախում Հայկական եկեղեցիներ չկան։ Արցախում ռուս խահապահները փակել են դադիվանք հայ այցելուների մուտքը, որտեղից մեղնարկել է ուդիած մանգորձ ընթացը։ Իդեպ, շատերն են ուշադրություն դարձրել հաճախակի դարձած հաւorthագրությունների, ըստ որոնց ռուս խահապահները հայ ուխտավորներին ուղեցում են Գանձասար եւ Ամարաս, որոնք i տարբերություն դադիվանքի գտնվում են ներկայիս շփման գծից հեռու սապատական չէ եւ հոկեբանական հողը նախապատրաստում օտարման համար ռուս ուղղափար եկեղեցին եւ պաշտոնական բաքուն ծրագրում են ռ ուե ադրբեջան թեմի զարգացումը եւ օնլայնումը խոսքը առաջին հերթին վերադարձրած տարածների մասին է քանի որ այդ տարածերում չկան ռուսական ուղղափար եկեղեցիներ թեմին կարող են հանձնել Հայկականի վերափոխված albanaqan ուղաբար եկեղեցիները գրելեն Բաքվի զլամները, Շուշիի այդ այցի նախորեին, անառադառնալով Մոսկվա-Բաքու համագործակցության այդ, այդ, Մոսկվա այդ հարցում։ Նպատակը հայ հոգևոր կենտրոնները Քախեդոն դավանափոխության ենթարկելն է, աղվանից եկեղեցի բացելու և Տոմոսի համար Պոլսի տիեզերական պատերկին դիմելու կոչերով։ Իժեսնենք, որ ավելի վաղ Մոսկովյան պաτριարքությունը բողոքում է ուկրաինական ու ակերեսուն տոմոս դրամատրելու դեմ։ Սա հայաստանի դեմ կիրառվող ամբողջական ծրագրի մաս է՝ թվալ Պարագայում, Արցախում հայկական ինքնության ոչնչացումը Մոսկվա, Անկարա, Բաքու հակակաթական կոալիցիայի կողմից։ Այս բանալներում Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը Արցախում հայկական պատմամշակութային ժառանգության համար տարբերաբար շնորհակալություն է հայտնում Ռուսաց Եկեղեցու Մոսկովյան Պատրիարքությանը, իսկ Էջմիածնի ներկայացուցիչը այս եկեղեցակորցը եւ ազգակորցան գործընթացը համարում է ընդամենը փաշազադեի կմահաջուկ։ Զարմանալու ոչինչ կա։ Էջմիածնում եւ Մոսկվայում հայ եկեղեցական իշխանությունը Իրականացնող եղբայր հոկեվորականները վախուց արդեն 4 վոտկով խճճված են ռուսական ցամիի մեջ եւ ավելի շատ ធուն կտան, որเปզի ռուս սալդատը իր կալաշի ղզակոթով իրենց դուրսանի տաճալից, քան մոսկվայի դեմ որևէ առաջարկություն կարդտասան են։ Հայ եկեղեցու պետերը այդպես էլ չկարողացան անցալ համայնքային եւ պետական կազմակերպում ունեցող ազգի հոկեվոր առաջնորդության տարբերությունը։ Մանալովի Ինչկի Եստերկյան Այքանտովիչ համադրության գրքում